Բարև ձեզ, հարգելի հեռուստադիտողներ, ցայք հեռուստաընկերության եթերում երկխոսության լսարան հաղորդաշարի հերթական թողարկումն է, այն իրականացվում է Գյումրու առաջընթաց քաղաքացիական հասարակության զարգացման կենտրոն հասարակական կազմակերպության նախաձեռնությամբ։ Այսօր կխոսենք 5-օր տևած ադրբեջանա-արցախյան պատերազմի հետևանքների, դժտապատճառների եւ Լեռնային Ղարաբաղի կարգավորման նոր փուլի մասին։ Եվ այսպես, լսարանի հյուրերն են գլոբալիզացիայի և տարածաշրջանային համագործակցության վերլուծական կենտրոնի ղեկավար քաղաքագետ Ստեփան Գրիգորյանը և պատմաբան քաղաքագետ Գագիկ Քամբարյանը։ Բարևձեզ, ողջունում եմ մեր տաղավարում և շնորհակալություն հայտնում այսօրվա քննարկմանը մասնակցելու համար։ Իսկ մինչ այդ դիտենք տեսանյութ, որտեղ մեր համակաղակացիները պատասխանում են այն հարցին, թե ինչ կարծիք ունեն շփման կծում զարգացող իրադարձությունների մասին։ Համեցեք։ Ծամանի վիճակի մասին ընդհանրապես լուրջ բան չենք լսել, ստույգ բան ավելի շուտ կարծի չենք լսել, մեկը մի բան ասում, մյուսը մի բան ասում, այդ ինտերնետը այլ բան ասում, չեմ կենտրոնանա, բայց որ վիճակը լարված է, պատ է, դա պարզ է, փաստ է։ Ցախ քշերը հարցակվել են էլի, Ադրբեջանը ամենավտանգավոր զենքը անունն է մոռացա, դորով կրակել է մեր սահմանի վրա։ Չկա ասելու, պետք է պայքարեն, անպայման պետք է պայքարեն, թե ոնց կվերջանա, չեմ կարող ասել, բայց դա Աստված լավ եղն է։ Ես տեսնում եմ, որ Ղարաբաղը պետք է Հայաստանին է լինի, միշտ եղել է Հայաստանին է պատկանել, ինչի պետք է հիմի Ադրբեջանին լինի, չէ, ես թեմ եմ, ես դրան թեմ եմ։ Նույնիսկ պատերազմի գնով։ Այս հարցի ելքենը որ Պուտինը չէ հանգիստ նստե Սիրիային, օգնում էր մեզ չօգնում։ Այս բոլորը ասում են, որ Ռուսաստանի խաթրում էր ճնշում են։ Տեսնում ենք, որ ասենք շատ վատ բաներ է կատարվում, մեր զինվորներին ենք շատ ափսոսում, չենք ուզում, որ այսպիսի պայմաններ լինեն, ճիշտ է, ես տղա չունեմ, բայց ինձ համար միևնույն է, ինչ մեր հայ զավակներն են, որոնք մեր ազգն են պաշտպանում, ուզում ենք, որ լավ լինի։ Մեկը մի բան կսե, մեկը մի բան կսե, ես չգիտեմ, ես որին հավատաս։ Հեշ մեկն է չի, ես պատերազմի ժամանակ, հեշ մեկ կողմն է, ճիշտ տեղեկություններ չի հայտնի, հենց է դիկե բանը, ոչ էլ ինտերնետ պետք արտաս։ Է, հեչ ինչ պետք է, սովորական ես էլ լավ է, բայց կողքից կսեն, վատ է, որին հավատաս։ Լավ բան չի սպասվում, ժողովրդը ոնց կարելի ասել, ոնց որտեղ խուճապի մեջ է, տեսնենք ինչ կեղնի։ Մակ, ելքը ինչպես եք տեսնում։ Դե միակ ելքը զինադատար, ուրիշ ոչ մի բան։ Հսկվում է մեր կողմից, որոշ բաներ ինչ-որ կան, բայց վտանգավոր չէ, ինչ-որ լսել ենք, որ Ադրբեջանը ինչ-որ ձեռնարկել է, չի ստացվի։ Ինձ թվում է շուտ կլուծի հարցի երկը, շուտ կլուծի, որովհետև մեր ժողովուրդը շատ լավ ոտքի է կանգնել, ուզում է, որ ամեն ինչ լինի այնպես, որ շուտ վերանա այս պատերազմական վիճակը։ Եթե Սիրիայից փախածները չգային, լցվեին, իմ կարծիքով ավել լավ կաներ, այդ տղամարդեին կռվեին իրանք իրանցով, ոնց որ մենք ենք։ Պատերազմը դժվար թե լուծվի, իսկ եթե բանը հասնի, որ պատերազմ լրի ֆեղնի, ես համաձայն եմ, որ հավատամ եմ մեր կողմը ու իրանք շատ կզղջան։ Մերոնք հոգեպես ու բարոյապես միշտ առաջ են, թուրքը կմնա թուրք, չեմ ուզի վատ բաներ ասել, բայց հույս ունեմ, որ շուտ կվերջանա այս խաղը, բայց լավ կլինի, որ մերոնք հասնեին միջև Կիրովաբադ, ու իսկականից կիսաթողածը լրացնեին։ Ավարտը Բաքվով, մերոնք Բաքու դգրավեն, էլ ուրիշ խաղ չկա, էլ ինչ խոսակցական թեմաները չեն ընդունում թուրքերը, ուրիշ հարցեր չկա։ Համենաձև ցավալի է, որ առանց այդ 88-ից մինչև այսօր մենք չենք կարող մեր մեջքը շտկել, անտատ պրոբլեմներ, անտատ էսեն, հուսով եմ, որ լավ կլինի, դա Աստված։
ինչպես դիտեցինք, անհանգստությունը շատ էր եւ առհասարակ այս 4-օրյա պատերազմում շատ զոհեր ունեցանք, այդ թվում նաեւ Շիրակի մարզում ցավակցում ենք բոլոր զոհվածների ընտանիքներին եւ այսպիսի մի հարց, պարոն Գրիգորյան, առհասարակ զինաթաթարի խախտումներից Ադրբեջանը անցավ լայնածավալ հարձակման, 4 օր տևեց այդ պատերազմը, հա, հարձակումը, եւ ինչով էր դապացատրվում եւ որոնք էին դրտապատճառները։ Նու նախ ուզում եմ ասել, որ միջև անցնելը ձեր հարցի, ուզում եմ ասել, որ մեր ժողովրդը ցույց տվեց, որ ինքնակազմակերպման ջիղ ունի, տաղանդ ունի, կարող է համախմբվել, հակահարված տալ ու փառք ու պատիվ մեր երիտասարդներին, մեր զինվորներին, Ղարաբաղի եւ Հայաստանի, նայեք, իրանք այդ առաջի հարվածը ընդունեցին ու դուրս շպրտեցին ոչ թե Ադրբեջանի բանակը, Ադրբեջանի հատուկ ջոկատները։ Առաջի հարվածը հատուկ ջոկատներից է, մոտավորապես 200-ից 300 հատուկ ջոկատի ներկայացուցիչ ոչնչացրեցին։ Դա շատ կարևոր է հասկանալ, որ դա իրոք հերոսություն էր, ես ցավակցում եմ, այդ հերոս երիտասարդները էին։ Բանակը կարողացան հակառակորված տալ ու մենք պետք է բոլորս հասկանանք, որ մեր ժողովրդը այս բարդ պայերին ցույց տվեց, որ համախմբվում է ուժի խարվածը տալիս։ Դա պետք է հասկանանք, դա շատ կարևոր է, որ դա կատարվեց, մենք ցույց տվեցինք, որ կարող ենք խարվածել, ուժեղ ենք, ու ես ասեմ, հատուկ ես լսեցի այդ կարծիքները, հատուկ ուզում եմ նշել, որ կամավորների մեջ կային նաև Սիրիայի հայերը, կամավորը ես ուղղակի ճանաչում եմ մարդկանց, ուրեմն ամբողջ եւ Սփյուռքը եւ Հայաստանը եւ Ղարաբաղը համախմբվեցին ու հարվածը դուք տեսաք ինչ հակառված թուրքերը ստացան առաջինը, ու ոչ մի բան չկարողացան ոչ մի բանի հասնել։ Ես ավելին ձեզ ասեմ, եթե առաջի պատերազմից հետո ազատագրվեց Ղարաբաղը, այս 4-ովա երկրորդ պատերազմ, դա դասական պատերազմ է, սկսվեց անկախացման process-ը Ղարաբաղի, այլևս նահանջ չկա, այլևս անիմաստ է բանակցել Ադրբեջանի հետ, ինչ որ կարգավիճակի մասին Ղարաբաղի կամ ինչ որ տարածքների մասին, այլևս պետք է բանակցել, ֆիքսելու այդ փաստը։ Ու հիմա ձեր հարցին, գիտեք, ես կանխատեսելի էր, սպասելի էր այդ հարվածը, կանխատեսելի էր նաև այդ թվում ես, ոչ միայն ես, ասում ենք, որ այդ զինադադարի խախտումները, քանի որ վերջի 3 տարվա ընթացքում պերմանենտ կրկնվում էին, գումարած նրան, երբ որ ծանր զենքերը օգտագործում էր Ադրբեջանը, դիվերսիոն խմբեր, պարզ է, որ ի վերջո պետք է լայն մասշտաբ պատերազմի փոխանցվեր, փոխվեր EU-ը, ու մենք զգուշացրել ենք։ Ես չէի ասի, որ ընդհանրապես դա անսպասելի էր, բայց այնուամենայնիվ մտածելու մենք բաներ ունենք։ Այո, մենք պետք է հասկանանք, ում հետ գործ ունենք։ Մենք ունենք հանցավոր ռեժիմի հետ գործ։ Նայեք, նույնիսկ պատերազմական իրավիճակում, նույնիսկ պատերազմական խաղի կանոններ կան, գլխատել զինվորին, սպանված զինվորին, դա միջազգային ռազմական հանցագործություն է, ասենք սպանել, դաժանաբար սպանել ծերերին, դա միջազգային Ժնևյան կոնվենցիայով, Հագայով դա դատապարտելի է։ Ինչ եմ ուզում ասել, մենք պետք է հասկանանք, ում հետ գործ ունենք, մարդիկ, ովքեր միջազգային խաղի կանոնները չեն հարգում, Ադրբեջանը չի հարգում, դա ես կասեի նույնիսկ պետություն չի, ինչ որ մի խարը, ինչ որ ցեղախմբերի հավաքածու։ Եվ հավասարազոր է ահաբեկչական ինչ որ խմբավորությունը։ Շատ մոտ է, շատ մոտ է։ Հիմա ինչ վերաբերում է ձեր ասացի պատճառները, պատճառները շատ էին։ Այսօր մենք տարբեր բաներ ենք լսում, այս երկիրը ուզում են, մյուս երկիրը ուզում էր, վստահություն ունեմ ձեզ, ավելի կարևոր է հասկանալ իրոք դրտապատճառը ու Ալիևի դա նախաձեռնություններ։ Ինչու՞, Ալիևը ուզում էր հնչեցնել Ղարաբաղի հարցը, բարձրացնել բարձր մակարդակի, որ ասել Ղարաբաղը լուծված չի, որ չմոռանան Ղարաբաղը Սիրիայի ֆոնի վրա, Ուկրաինայի ֆոնի վրա։ Ալիևը հասկացավ, որ աշխարհում, քանի որ մարդու իրավունքների ոլորտում ոտնառում է իր երկրում, հարգանք չունի, Վաշինգտոնում դա հասկացավ, իր հետ նույնիսկ չէին ուզում խոսել եվրոպական լիդերները, Կանադայի վարչապետը կամ Ավստրալիայի վարչապետը, Թուրքիան թուլացավ, ինքը հասկանում է, այսօր Թուրքիան կարող է մենակ խոսալով աջակցել, Թուրքիան ունի ներքին պատերազմ քրդերի դեմ, Թուրքիան ունի լիքը պրոբլեմ, ու եթե այդ ամեն ինչը նաև գումարած նավթի գնի անկումը, սոցիալական վիճակը բարդանում է, այ եթե դուք այդ ամեն ինչը մենք գումարենք,
պարս կդեռնա, որ ինքը հասկացա, որ ինչ որ մի բան պետք է անի։ Ու դա արտահայտվեց այս ձևի, որ սկսեց պատերազմ, որ մի փոքր պատկերը փոխի։ Շնորհակալություն, պարոն Համբարյան, նույն հարցը ձեզ եմ ուղում, Արտակի ներքին ինչ գործոններով էր պայմանավորված։ Դե, այստեղ պարոն Գրիգորյանը երևի թե այդ հարցին շատ համապարփակ պատասխանեց, ես էլ եմ նշում, միշտ էլ այն կարծիքին եմ եղել, որ այդ երեք հիմնական դրտապատճառներն են եղել Ադրբեջանի իշխանությունների դեմս նախագահ Իլհամ Ալիևի արդեն 1.5 տարի է, հայտարարում են, որ իրենք բացեի բաց դժգոհեն Մինսկի խմբի համանախագաների գործունեությունից, որը բերում է նրան, որ տարածաշրջանում պահպանվում է այն ստատուս քվոն, որ եղել է 94 թվականի մայիսի 12-ից հետո, այսինքն իրենց դա ձեռնտու չէր, դա մեկ։ Երկրորդը, արդեն բավական երկար ժամանակ է նավթի քները միջազգային շուկայում կտրուկ անգում են ապրել և մեծ խնդիրներ կա սոցիալական առումով նույն Ադրբեջանում, և ինքնըստինքյան հասարակության ուշադրությունը ներքին խնդիրներից շեղելու համար Ադրբեջանի նախագահին պետք էր մի փոքրիկ ուրեմն հաղթանակած պատերազմ, եթե նույնիսկ դա հաղթանակած չէր, պետք է հնարվեր այդ հաղթանակը Իլհամ Ալիևի կողմից կամ Իլհամ Ալիևի համար, ովքեր նրա թիգունքում կանգնած էին։ Եվ երրորդ դրտապատճառը, որի բացահայտումը լավ երևաց Վաշինգտոնում, երբ որ Ադրբեջանի նախագահ Ամերիկայի Միացյալ Նահանգների մայրաքաղաքում վերջին հանդիպում ունեցավ, դա Ռեջեփ Թայիփ Էրդողանը, այսինքն հարցագման հենց նախորդին, ապրիլի 1-ին, արդեն վերջին շտրիխներն էին, այսպես ասած, ճշտում, թե ինչպես պետք է լինի, դա Թուրքիան էր, որը, գիտեք, անցյալ տարվա նոյեմբերի 24-ից հետո շատ բարդ հարաբերություններ ունի Ռուսաստանի հետ, կապված Սիրիայի օտային տարածքում ռուսական Su-24M ինքնաթիռի գործանման հետ, և բացի դրանից, դրանից հետո Թուրքիայում սկսվեց քաղաքացիական պատերազմ։ Հիմա թուրքերը դա Հագա Ահաբեկչական են անվանում, թե ինչպես են անվանում, բայց երբ որ այս կարճ ժամանակահատվածում արդեն կա 5000-ից ավել զո և մոտավորապես 100,000 տեղահանված, դա քաղաքացիական պատերազմ է, որը լոկ ընդգրկում է Թուրքիայի արևելյան տարածաշրջանները, և Թուրքիան Ռուսաստանի ուշադրությունը ռուս-թուրքական հարաբերություններից շեղելու, ինչպես նաև Սիրիայից շեղելու համար սանձազերծեց այն, ինչ որ տեղի ունեցավ ապրիլի 1-ին լույս երկուսը Արցախում։ Եվ պետք է նշեմ, որ սա առաջին դեպքը չէ, որ Թուրքիան փորձեր է կատարում իրավիճակը սրել մեր տարածաշրջանում, Ուկրաինայում, Ղրիմում, Ռուսաստանի շուրջ, որպեսզի Ռուսաստանի համար ինչ-որ թե այս կոնֆլիկտային տարածաշրջանների միջոցով կարողանա շեղել պաշտոնական Մոսկվայի ուշադրություն։ Շնորհակալություն։ Պարոն Գրիգորյան, հնարավոր է հրադադարը երկարատև տևի, թե սա մի փորձեր նորից Ադրբեջանի կողմից, որպեսզի վերագտնի իր ուժերը, նոր ուժեր համալրի։ Ու Ադրբեջանը մի քանի նպատակներ ուներ, առաջինը նորից բարձացնել Ղարաբաղի հարցը, ակտուալացնել, այո, Ղարաբաղի հարցը աշխարհը հասկանում պետք է լուծվի, բայց պարզ է, որ առաջնահերթ հարց չի, փորձեց դարձնել առաջնահերթ, երկրորդը կասկած չունեմ, որ իրանք փորձարկում էին նոր տիպի զենքեր, զինամթերք, օգտագործ զենքեր, նույն անօթաչու սարքեր, չէ՞, իրանք այն զենքերը, որոնք կուտակեցին, նաև այդ թվում ժամանակակից զենքեր փորձարկում էին, ու պարզ է, որ իրանք ուզում էին գոնե մի փոքր ինչ-որ հաջողությունների անցնել, ասենք մի բնակավայր գոնե սիմվոլիկ գրավել, բան չստացվեց, բայց այնուամենայնիվ մենք պետք է հասկանանք, ում հետ գործ ունենք։ Ադրբեջանը կշարունակի ոչ միայն զինադադարի խախտումը, անընդհատ պատրաստ կլինի անցնել նորից պատերազմական իրավիճակի, մենք դա պետք է հասկանանք, պետք է պատրաստ լինենք, որ այդպես վաղը չասենք, որ դա անսպասելի էր։ Մենք ունենք գործ երկրի հետ, որի քաղաքականությունը փոխվեց, եթե մինչև 2012 թիվը Ադրբեջանը այնուամենայնիվ ինչ-որ չափով բանակցության պրոցեսի մեջ էր, հիմա 12 թվից հետո Ադրբեջանի քաղաքականությունը դարձավ նախապայմաննային, իրանք գալիս են, ասում են, դուք պետք է զորքերը ինչ-որ տեղերից դուրս բերեք, նոր ձեզ հետ կխոսանք։ Մենք պետք է հասկանանք, իրանց քաղաքականությունն էլ փոխվեց, վերջնագրերով են խոսում, ու այն, որ վերջի 3 տարիների ընթացքում նախագահները Հայաստանի ու Ադրբեջանի արտգործնախարարները հանդիպում էին, դա բանակցությունը չէր, դա ուլտիմատումներ էին, վերջնագրեր էին, ու մենք պետք է հասկանանք, որ փոխվեց իրավիճակը, Մինսկի խումբը, այո, ջանքեր գործադրում է, բայց շատ դժվար է աշխատել այդ պայմաններում։ Նույն հարցը ձեզ եմ ուղում, պարոն Համբարյան, հնարավոր է երկարատև հրադադար
Ուրեմն նախ ամենաառաջինը ես պետք է նշեմ, որ մեր իշխանությունները պետք է միշտ գիտենային, որ 94 թվականի մայիսին ստորագրված զինադատարը դա խաղաղության պայմանագիր չէր, այսինքն եւ Հայաստանը եւ Արցախի հանրապետությունը 94 թվականից մինչեւ հիմա միշտ գտնվել են պատերազմի մեջ, նույն Ադրբեջանի հետ։ Վերջին տարիներին Ադրբեջանը բացեի բաց ցույց էր տալիս, որ ինքը մտադրություններ չունի որևիցե զիջման գնալու Արցախի հարցում։ Իր տարբերակը մեկն է՝ կամ ամեն ինչ, կամ ոչինչ։ Եվ մեր իշխանությունները պետք է շատ լավ նաև գիտակցեին, որ վերջի վերջով Ադրբեջանի իշխանությունները ինչքան էլ ուզում է Իլհամ Ալիևը լինի, ուրեմն դեսպոտ, միևնույն է, ինքը պետք է հասարակությանը հաշիվ տա, թե այդ 10 միլիարդ դոլարից ավել գումարը, որ ծախսվել է զենքի վրա, զենք գնելու համար, ու ինչ է լինելու։ Եվ սա, եթե մեր իշխանությունները մի փոքր լավ հասկանային, ապա ավելի լավ պատրաստված կլինեին նրան, ինչ տեղի ունեցավ ապրիլի 2-ին։ Եվ ես պետք է նշեմ, որ ոչ ոք չի կարող մեզ երաշխավորել, որ պատերազմ չի լինի։ Առավելևս էլի եմ նշում, ադրբեջանական իշխանությունները այս բարդ իրավիճակից փորձեցին դուրս գալ ինֆորմացիոն պատերազմի միջոցով, իրենց հասարակության համոզելով, որ մենք ինչ-որ թե հաջողություններ ունենք, թե հյուսիսարևելքում, թե հարավարևելքում, ինչ-որ թե դիրքեր ենք գրավել։ Իհարկե նրանց համար շատ ծանր էր ընդունել այն հանգամանքը, որ իրենք գետմեկ բնակավայր չեն գրավել։ Սա հայտարարություններ, որովհետև այն ուժը, որով Ադրբեջանը հարձակվեց Արցախի վրա, ինքնաթիռներ են եղել, ուղաթիռներ են եղել, այդ նույն Սմերչը, այդ նույն ուրեմն Տոս Մեգը, այդ նույն իսրայելական թանգարժեք անօթաչու թրջող սարքերը, որոնք երկու տեսակ են եղել, մեկին ասում են կամիկադզե, մյուսը ինչ-որ թե հադուկ։ Ի դեպ, շատ զենքեր կնվել է Ադրբեջանի կողմից, կնվել է Ռուսաստանից, մեր դաշնակից Ռուսաստանից, եւ այդ մասին որևէ ձևով մեր երկիրը, հա, մեր իշխանությունները որևէ ձևով դիրքորոշում չեն ցուցաբերել, եւ այժմ էլ շարունակվում է մատակարարել, հա, արդյոք ժամանակը չէ, որ սթափեն եւ իշխանությունը արդեն նոտահղի կամ այնպիսի միջոցներ ձեռնարկվի, որպիսի վերջ դրվի այդ զենքի վաճառքին եւ այլն։ Ուրեմն Հայաստանի Հանրապետությունը իրավունք չունի որևիցե մեկին որևիցե բան պարտադրելու, դա մեկ։ Այլ հարց է, թե դա բարոյական է իրոք Ռուսաստանի կողմից զենքի վաճառքը Ադրբեջանին։ Այս է կարևորը, եւ ցավոք սրդի մեր իշխանությունները շատ ուշ արձագանքեցին, հիշում եք, անցյալ տարի Բուենոս Այրեսում առաջին անգամ Հայաստանի Հանրապետության նախագահն արգենտինյան ԶԼՄ-ներին հարցազրույց տալուց առաջին անգամ իշտ դժգոհությունը հայտնեց Ռուսաստանի որդեգրած քաղաքականությունից։ Գիտեք, Ռուսաստանի արդակին քաղաքականությունը երևի հենց նույն պաշտոնական Մոսկվայում է շատ լավ չեն հասկանում, որովհետև իրենք գտնում են, որ զենք վաճառելը դա բիզնես է ընդամենը։ Ես այդպես չեմ համարում, եւ ընդհանրապես ոչ մի գրագետ մարդը այդպես չի կարող համարել, որովհետեւ զենքի վաճառքը թա քաղաքականություն է եւ շատ նուրբ քաղաքականություն է։ Դուք երբևիցե չեք տեսի, որ Իսրայելը զենք վաճառի Իրանին կամ Սաուդյան Արաբիային կամ Արաբական Միացյալ Էմիրություններին, որոնք ի վիճակի են զենք վաճառել։ Այստեղ խնդիրը հետևյալն է. իսկ մենք ինչու զենք չենք գնում Ռուսաստանից։ Այսա է խնդիրը։ Ես մինչև հիմա գիտեցել եմ, որ մենք վադ ենք ապրում, որովհետև մեր իշխանությունները շատ մեծ քանակությամբ գումարներ են հատկացնում մեր բանակը նորմալ զենք նորմալ պահելու համար։ Եվ ինձ համար ուղղակի սարը ցնցուխի նման մի բան էր, երբ որ Բերլինում Անգելա Մերկելի հետ հանդիպումից հետո մամուլի ասուլիսի ժամանակ Հայաստանի Հանրապետության նախագահն հայտարարեց, որ մենք 80-ական թվականների զենք ունենք ընդամենը, եթե ադրբեջանական կողմը ի վիճակի տոս 1 հանրաճանաչ դա սոնցեպյոկներն են պարտքով վերցնել Ռուսաստանից, եւ հլա գումարը չվճարած արդեն հանել ճագատ եւ կրագել մեզ վրա, բա մենք ինչի համար չենք վերցնում Ռուսաստանից պարտքով, կամ ես զարմանում եմ, այդ մեր գումարները ուր են գնում։ Գիտեք ինչ,
ես շատ ուրախ կլինեի, եթե մեր պաշտպանության նախարարության շենքը լիներ նույն աշտարակի խջուղու այդ բարձրահարկը, չլիներ այդ շքեղաշուկ պալատը, համալիր, պալատ չէ, համալիր է, և մեր հանրաճանաչ գեներալները, որոնք արդեն 150 կիլո են դարձել անգործության հետևանքով, չվարեին 80-90 հազար դոլարանոց Landcruiser ջիպեր կամ այլ 100 քանի հազար դոլարանոց, հետո էլ առանց ամոթի հասարակության ներկայացնային, որ դա նվեր է ընկերների կողմից, այդ ընկերը թող մի հատ դրոն առներ հայոց բանակին նվիրեր, ավելի լավ կլիներ, քան այդ մեքենան տվել են նրանց, այդ գումարները գնացել են այդտեղ։ Եվ հիմա ժամանակն է, որ շատ ստապ և շատ արագ այդ կոպիտ սխալները պետք է ուղղվի, թե չէ զենք վաճառելը մենք իրավունք չունենք, որովից է մեկին ասենք, որ դու պետք է չվաճառես, մենք այդ հնարավորություններն է չունենք հաշվի առնելով մեր երկրի վիճակը և մեր ընդհանուր առմամբ մեր հզորությունը հաշվի առնելով։ Շնորհակալություն, պարոն Գրիգորյան, ընդհանրապես ասում են, որ ռազմական գործողությունները սկսվում են այնտեղ, երբ վերջանում է դիվանագիտությունը կամ դիվանագիտական ճակատում մենք պարտություն ենք կրում կամ առհասարակ դիվանագիտություն գոյություն չունի, ձեր դիտարկումը հենց մեր Հայաստանի վերաբերյալ։ Նախ ուզում եմ ասել, որ մենք իրավունք ունենք պահանջելու Ռուսաստանից, ինչու՞, մենք Ռուսաստանի հետ հավաքական անվտանգության պայմանագրի անդամ ենք, այդ ոնց որ ՆԱՏՕ-ն Եվրոատլանտյան դաշտում, չէ, այդ նախկին Սովետական Միության տարածքում ՆԱՏՕ-ն է հավաքական անվտանգության պայմանագիրը, որի 4-րդ կետի հոդվածի համաձայն Ռուսաստանը, այո, պարտավոր է մեզ աջակցել, եթե մեզ վրա հարձակվում են, ու ամենակարևորը, ունի քաղաքական պարտավորություններ, որի մեջ մտնում է նաև, ու մեզ զենք ծախում։ Ես չեմ կիսում այն կարծիքը, որ ասում են, դե Ռուսաստանը անկախ պետություն է, ինչ ուզում է անում է։ Այդ դեպքում պետք չէր մեզ հետ կնքել հավաքական անվտանգության պայմանագրերը։ Ես չեմ խոսում երկկողմ պայմանագրերի, նաև ինքնապաշտպանության հետ կապված իրար պաշտպանելու, անվտանգությունը ապահովելու։ Մենակ դա հերիք է, որ մենք, այո, հարցը դնենք, ես չեմ ասում, հիմա սրենք, վատացնենք հարաբերությունը։ Կամ ժամանակը չի արդյոք ԵՏՄ-ից դուրս գալու հարցը բարձրացնեն։ Ես չեմ ասում հիմա ինչ-որ այս ձևի պրոտեստական ակցիաներ անենք, դուրը փակենք, չգիտեմ, շրկացնենք, ես ասում եմ, մենք իրավունք ունենք պահանջելու, ուրեմն այս ձևի խոսակցություններ ես չեմ ընդունում, պարտավորություն Ռուսաստանը ունի, մենք էլ Ռուսաստանի առջև պարտավորություն ունենք, օրինակ մենք իրավունք չունենք այսօր Թուրքիային աջակցել, քանի որ Ռուսաստան-Թուրքիա հարաբերությունները գրեթե պատերազմական են, չէ, ու մյուսը, այո, ես համաձայն եմ, որ անպայման պետք է հիմա վերլուծենք, ինչի հետ են կապված, օրինակ, որ մեծ ծանր զենքերի և մեծ տեղաշարժումներ էին, ասենք տանկերի և այլ, բայց մեր համապատասխան ինստիտուտները չարձագանքեցին։ Նայեք, մենք ասում ենք, մեր բանակը, մեր զինվորները ժամանակին արձագանքեցին, դուրս շպրտեցին, բայց ռազվետկան, որը մի մասն է, չէ, այդ համակարգի ռազմական, չգիտես ինչու, այդպես օպերատիվ չէր, նույնը դիվանագիտական ոլորտում, չէ, դուք… Դե դրա համար ես սկզբում հարցնում, թե կանխատեսում… Այո, հիմա անդրադառնում եմ այս հարցի, նայեք, դիվանագիտական ոլորտում շատ հետաքրքիր է, ես ուշադիր հետևում եմ, որ երկրում նորմալ դեսպան է աշխատում, ակտիվ աշխատող դեսպան, այդ երկրից մենք ստանում ենք նորմալ արձագանք, օրինակ, ստանում ենք հայտարարություն այդ երկրի, որը նորմալ է, իրանք ասում են Մինսկի խումբը գլխավոր ֆորմատն է, խաղաղությամբ, խաղաղ ճանապարհով պետք է Ղարաբաղի հարցը լուծվի համապատասխան միջազգային նորմերի, չի գրվում, ասենք, միայն տարածքային ամբողջականության նորմերի շրջանակներում, ուրեմն մենք պետք է հետևություն անի, պետական ինստիտուտները, որտեղ որ աշխատում էին խրախուսել, որտեղ չեն աշխատում թող իրենց եզրակացությունները անեն, ու ամենակարևորը, ես կտրականապես դեմ եմ, որ մենք հիմա սկսենք հակա, չգիտեմ, ռուսական, հակա ֆրանսիական, ինչ-որ կամպանիաներ, վերլուծենք… Ինչ կան հնարավորը, մեզ հիմա դաշնակիցներ են պետք… Առաջինը պետք են, բայց խնդիրները պետք է դնես, օրինակ Ռուսաստանի առջև խնդիրը դրեցինք, հավաստիացնում եմ ձեզ, իրանք հիմա իրանց ուղեղում կպտտացնեն, որ Հայաստանում իրոք մարդիկ հարց բարձացնում են,
Հայաստանում իրոք մարդիկ մտահոգված են, որ այդ զենքով մեր երեխաների, մեր զավակներին սպանում են այն զենքով, որը պատրաստվել է Ռուսաստանում, որը մեր ռազմավարական պարտներ է։ Իմիջիալուց դուք նկատեցիք մի փոքր էլեմենտ։ Նախկինում միշտ ասում ենք, Հայաստանը ռազմավարական պարտներ է կամ դաշնակից, Ադրբեջանը մոտ պարտներ է, չեն ասում ռազմավարական։ Հիմա ասում են ռազմավարական, գիտեք ինչու։ Այդպես չի, բայց ասում են, որ մենք չի քննադատենք, քննադատել, բայց չանցնել այդ գիծը, կարմիր գիծը, չսկսել ինչ-որ թշնամական գործողություն, ոչ, աշխատել, նույնը Մինսկի խմբից, Մինսկի խմբից մենք հիմա շատ հասարակ բաներ պետք է պահանջենք, օրինակ, Ղարաբաղի մտնելը բանակցային պրոցեսի մեջ, այսօր բանակցել առանց Ղարաբաղի անիմաստ է, գիտեք ինչու, Ղարաբաղը ապացուցեց, որ առանց Ղարաբաղի գործոնի դու չես կարող, Ադրբեջանը ուզեց մտնել, հակահարված ստացավ, ու հակահարվածը առաջերտին Ղարաբաղի բանակից ստացավ, եւ Հայաստանը պարզա մենք թինք իրանց հետ միասին էինք, բայց Ղարաբաղը բանակը չէ, դուրս շպրտեց, ուրեմն ինչ իմաստ ունի հիմա բանակցել առանց Ղարաբաղի, Ղարաբաղը պետք է մտցնես բանակցային արտագանքների մասին էլ ուզում եմ հարցնել, ինչ կան նկատեցինք ամերիկյան, հա, հերոստանգերություններով անընդհատ հարցազրույցներ էին անցկացնում Արցախի կողմի, հա, պաշտոնյաների հետ, անընդհատ իրենք նշում էին Արցախին, եւ փաստորեն այս պարագայում բանակցությունների մեջ չի մտնում Արցախը, ժամանակը չէ, որ դու գիտեք համանախագահական երկրների նախագաները երբ որ զանգում էին Հայաստանի նախագահային, ասում էին, խնդրում եք ասեք, որ Ղարաբաղցիք կանգնեն, կներեք ինձ, ինչի եք խնդրում, դուք ուղղակի զանգեք Ղարաբաղին, Ղարաբաղի ժողովրդին, որը այնտեղ ապրում է, որի դեմ ագրեսիա կիրառվեց, բայց ես այդտեղ հատուկ ուզում եմ նշել, ուրեմն մենք պետք է, երբ որ ասում ենք աշխարհի հետ աշխատանքը, բաժանեք երկու մասի, մի մասը, որը պաշտոնական մակարդակով, մյուս մասը, որը հասարակական վերլուծական մակարդակով, հավաստիացնում եմ ձեզ, որ այդտեղ լուրջ հաջողություններ ունենք, մամուլը նայեք, անգլալեզու, ռուսալեզու, մենք տեսել ենք նաև ռուսական հերթալիքներով այն քննարկումները, դուք նկատել եք, բավական պրոհայկական տրամադրություններ են, ուրեմն պետք է իրանց հետ աշխատենք, որ ազդեն իրանց կառավարությունների վրա, ուրեմն երկրորդ մակարդակ դա կոչվում է ժողովրդական դիպլոմատիան, բավական մենք տեսնում ենք, պարզ երևում է հաջողություններ, մենք օրինակ մեր պարտներները շատերը տարբեր երկրներում հայտարարություններ են անել, հայտնի փորձագետներ, քաղաքական գործիչներ, նայեք, նշում են Արցախի բանակը, Արցախի ԵԺԿ-ի մասին, այդ օրինակը շատ կարևոր է, գիտեք, եվրոպական ժողովրդական կուսակցություն, որտեղ որ մտնում են բոլոր եվրոպական երկրների ռեալ այսօրվա իշխող կուսակցությունները, նայեք, հանրապետական կուսակցությունը չէ, այնտեղ մտնում է ժառանգությունը եւ վերածնունդ, չէ, օրինակ նախկին օրինակ երկիրը, մարդիկ աշխատեցին, օրինակ ես գիտեմ Արմեն Աշոտյանի այցելությունը, չէ, Փարիզ, երբ որ ինքը հանդիպեց այդ ԵԺԿ-ի նախագահի հետ, ու դրանից հետո ծնվեց այդ աշխատանքից հետո այդ երեք ուժերի ծնվեց կարևորագույն փաստաթուղթ, ուրեմն քաղաքական դաշտում մենք տեսնում ենք կատարվում աշխատանք, պատգամավորի կողմից, քաղաքական ուժերի, վերլուծաբանների կողմից, ինչը չի կատարվում դիվանագիտության մեջ, այստեղ չէ, ես ասեմ, կատարվում աշխատանք, բայց պարզ է, որ այստեղ մենք տեսնում ենք բաց թողումներ, այդ Ուկրաինա, Բելարուս, այդ ո՞նց է, Բելարուսը դուք ճիշտ եք ասում, Եվրասիական միության անդամ է մեզ այդ հապկի անդամը Բելարուսը, այսօր պետք է նույնիսկ մտածեր զորք ստեղ ուղարկել, ինչ զորք, իրանք ասում են տարածքային ամբողջականության շրջանակներում պետք է լուծվի, ուրեմն կա աշխատանքի տեղ, եզը համաձայն եմ, իդեպ շատ երկրներ հայտարարում են, ասում են Հայաստանը չի ընդունում, հա, Լեռնային Ղարաբաղի անկախությունը, հա, չի ճանաչում անկախությունը, ինչու մենք պետք է սկսենք, ժամանակը չէ, որ Հայաստանը նաև Ռուսաստանը ընդունեն Լեռնային Ղարաբաղի անկախությունը, ուրեմն ընդհանուր առմամբ այստեղ խնդիրը դեռալն է, որ եթե մենք ընդունեցինք Արցախի անկախությունը, ապա բանակցային գործընթացը Միսկի խմբի ֆորմատով կվերջանա, վերջ, եւ սա արդեն իսկ դա վերջը կլինի, ուրիշ բանակցություններ հնարավոր չեն, ի հայտ կան ուրիշ նախաձեռնություններ, հիմա մենք եթեներով չենք խոսում, որովհետեւ խնդիրը հետեւյալն է, եթե դու ճանաչում ես Արցախի անկախությունը, դու միևնույն ժամանակ ամբողջությամբ դուրս ես բերում խաղից Մինսկի խմբի ֆորմատը, որը ի դեպ միշտ ցանկացել է անել ադրբեջանական կողմը, միշտ, կամ փոփոխել
ֆորմատը։ Ժամանակին եղել են երկրներ եւ փաստեր կան, որ նույն Արգենտինան, նույն Ուրուգվայը ցանկացել են ճանաչել Արցախի անկախությունը, որը չի ճանաչվել հենց այն պատճառով, որ առաջինը պետք է Հայաստանի Հանրապետությունը ճանաչի։ Հիմա եթե մենք դրել ենք սեղանին բանակցային գործընթացին մասնակցում ենք, համապատասխան փաստաթղթեր, այդ նորացված մադրիդյան սկզբունքներ եւ այլն, ապա պետք է շարունակենք այդ ֆորմատով։ Էլի եմ կրկնում, մեզ համար այստեղ կարևորը ոչ թե հիմա կոնկրետ այդ ֆորմատին հետ վերադառնալը, որովհետեւ ընդամենը պատերազմից անցել է, կարելի ասել 4-5 օր, հենց չի էլ անցել, մենք չգիտենք, սա շարունակվել է թե ոչ։ Մեզ համար այստեղ կարևորը շատ գլոբալ եւ կոնկրետ խնդիրների լուծումն է բուն Հայաստանի Հանրապետության մեջ։ Հիմա ճանաչել Արցախի անկախությունը իմաստ չկա այս պարագայում, հենց այս րոպեին։ Չէ, եթե պատերազմը շարունակվեր, Եթե պատերազմը շարունակվեր, պետք է ճանաչի։ Դե Հայաստանի Հանրապետության նախագահան հատուկ ելույթ էլ ունեցավ այդ հարցով։ Եթե պատերազմը շարունակվեր, պետք է ճանաչի, ու երկրորդ գործոնը։ Գիտեք, երբ որ ինձ ասում են Մինսկի խումբը չի աշխատում, էֆեկտիվ չի աշխատում, խնդիր չկա, ինչ եք առաջարկում։ Չէ, ասեք ինչ եք առաջարկում։ Մյուս ֆորմատները, որոնք ուզում են։ ՄԱԿ-ն-ը կամ ԵԽԽՎ-ն, ԵԽԽՎ-ն, որտեղ որ հիշում եք, մի ժամանակ ստեղծված էր ժամանակավոր հանձնաժողով Ղարաբաղի հարցի, բայց այդ ինստիտուտները մեզ ձեռնտու չեն։ Ինչու՞։ Այնտեղ չկան ինքնորոշման սկզբունքի խնդիր, ասենք ներմուծված չի այդ ֆորմատների մեջ, ու այնտեղ որոշումները ընդունվում են քվիարկությամբ, ու մեծամասնությունը համոզված չեմ, որ ՄԱԿ-ում մենք կարող ենք ապահովել, եթե լինի ինչ որ ֆորմատ ՄԱԿ-ի շրջանակներում կամ ԵԽԽՎ-ի։ Մինսկի խմբում, ստեղ մենք գիտենք այդ երեք երկրները համանախագահող, ովքեր ռեալ ազդեցություն մեծ ունեն, չեմ զգում, որ իրանք մեր դեմ են, ասենք Միացյալ Նահանգները, Ֆրանսիան կամ Ռուսաստանը։ Ու Մինսկի խմբի շրջանակներում այդ մադրիդյան սկզբունքները, այնտեղ 6 քայլեր կան, քայլերից մեկը ինքնորոշման, ես կասեի այդպես, հանրակրի անցկացնելը ինքնորոշման հետ կապված, չէ՞։ Այն փաստը, որ դա ստեղ կա, դա է պատճառը, որ պետք չի այդպես հեշտ քանդել։ Ուրիշ բան է, եթե կրկնվեն այդ հարցակումները, եթե պատերազմական գործողությունը էլ ավելի երկարանար, նու ակնհայտ է, դա պետք է ճանաչենք։ Դե հիմա մենք չենք էլ բացառում, որ կարող է հրադադարը նորից չենք բացառում, ոչ ոք չի չեն բացառում, բայց բացի դրանից մի ստեղ վտանգ կա, ասենք մենք այսօր ասում ենք դուրս են գալիս, չենք ուզում, ինչ որ չափով դա պրոտեստի ակցիա է, ու դու դուրս ես գալիս բոլորի դեմ, ես չեմ կարծում, որ դա խելացի խնդիր է, խելացի քայլ է։ Լավ, ամփոփելով, ինչ քայլեր պետք է ձեռնարկել հիմնախնդիրը պատերազմական այս դրամաբանությունից դուրս բերելու համար։ Ամենակարևոր այն է, որ մենք վերջտանք անընդհատ միջազգային հանրությանը ինչ որ թե կոչերով դիմելը, մենք պետք է վերջապես հասկանանք, որ մենք ինքներս պետք է ներսում հզոր լինենք, որ այդ միջազգային հանրությունը հաշվի առնի մեր կարծիքը։ Միջազգային հանրության նույն միջազգային հանրությունը 20-րդ դարի սկզբին բացարձակ չարձականքեց հայոց ցեղասպանությանը։ Մի քանի ամիս առաջ Իրաքի հյուսիսում Սինջարում տեղի ունեցավ եզդիների ցեղասպանություն։ Մենք Երևանում, Գյումրիում, սրճարաններում նստած շատ սովորական սուրճ էինք խմում, թե էինք խմում, չէինք արձագանքում։ Հիմա նույնը տեղի ունենում մեզ հետ։ Փարիզում, Լոնդոնում, Բրյուսելում նստած նորից սուրճ են խմում եւ դա նրան չի վերաբերվում։ Բրյուսելում, Փարիզում տեղի ունեցան պայթյուններ, ամբողջ աշխարհը զգաստացավ եւ սկսեց արձագանքել։ Ինչու՞, որովհետեւ եւ Ֆրանսիան, եւ Բելգիան, եւ մյուս գրեթե բոլոր եվրոպական երկրները բավական հզոր են տնտեսապես, իրենք պարտադրում են իրենց հարգել եւ անընդհատ խնդիրներ առաջանալու դեպքում չեն ասում մեզ օգնեք, չկա այդպիսի բան, ոչ ոք մեզ չի օգնի, եթե մենք ինքներս մեզ չօգնենք, իսկ մենք ինքներս մեզ օգնելու համար պետք է ամբողջությամբ վերանայենք մեր տնտեսական քաղաքականությունը եւ շատ արագ եւ շատ օպերատիվ պետք է լուծենք այն բոլոր բացերը, որը մենք ունենք հիմա բանակում։ Ես գտնում եմ, որ Հայաստանի Հանրապետությունը եւ Արցախի Հանրապետությունը պետք է ունենան այն նույն զինատեսակները եւ ավելին, քան ունի մեր հարևան Ադրբեջանը։
Շնորհակալություն, պարոն Գրիգորյան, լուծումների իրատեսականի շտարբերակներ կան։ Նախ ուզում եմ ասել, որ այնուամենայնիվ ես մի քանի խոշոր միջոցառումների ժամանակ Եվրոպայում առաջերտին եւ Միացյալ Նահանգներում հնչեցրել եմ այդ խնդիրը եզդիների հետ կապված, ու ես գիտեմ ոչ միայն ես որպես փորձագետ, այնուամենայնիվ Հայաստանի պաշտոնական դիրքորոշումը ճիշտ էր, հիշում եք, նույնիսկ հայտարարություն արեցին Բաքում, որ եզդիների խնդիրը կարևոր է, բայց ես ասում եմ փորձագիտական, ասենք խոշորագույն ներ որտեղ որ հազարավոր մասնակից էին, ես ասենք պլենար նիստում ելույթի ժամանակ ասեցի, զուգահեռ անցկացրեցի հայոց ցեղասպանության հետ, բայց քալերից մեկը կարևորագույնը, մենք հիմա պետք է պահանջենք ավելի համարձակ ԵԱԿ-ի Մինսկի խմբից այդ կոչումը մերի դավերիա վստահության այդ ուղղությամբ քայլեր անելու, պահանջենք, որ դիպուկարները պետք է դուրս բերվեն, պահանջենք, որ սարքավորումները բերվեն, որոնք ֆիքսում են ով առաջինը սկսեց կրակենը։ Գիտեք ինչի դա կարևոր է, կարևոր է, քանի որ Ադրբեջանը դեմ է, ու դու պետք է ստեղ շեշտը դնես, որ անընդհատ իր դեմքը բոլորի համար հասկանալի ու պարզ լինի։ Գիտեք, երբ որ իրանք դեմ են, բայց դա տրամաբանորեն է, չէ՞, համանախագահ երկրների այդ դեսպաները միշտ այդ հարցը դնում են, ուրեմն այս ձևի հարցերի տակտիկական, մարտավարական, ոչ թե ռազմավարական, պետք է անընդհատ շեշտը դնես ու անընդհատ ցեղի մեջ մտցնես Ադրբեջանին։ Ռազմավարականը ակնհայտ է, որ պետք է ժողովրդավարություն զարգացնես։ Ես մի օրինակ ձեզ բերեմ, դուք պատկերացնեք, ինչ է նշանակում, որ մեր ժողովրդավարության աստիճանը ավելի լավն է, քան սա Ադրբեջանը։ Բավարար չի, բայց ավելի մեծ է։ Նայեք, զանգում են ինձ, ասեն Կիևից ինտերվյու են վերցնում, ասում են իրավիճակը, ասում են կներեք, էլի պարոն Գրիգորյան, կարող է դուք ունեք պարտներ Ադրբեջանից, հուշեք մեզ, որ իրանցից վերցնենք, ում զանգում ենք, հրաժարվում են, մենակ պաշտոնական կարծիք, ու գիտեք ինչով ավարտվեց, նույնս Ուկրաինան, ասենք մի քանի հերոստալիկային ես ինտերվյու տվեցի, Ադրբեջան չգտնվեց որը կտա, քանի որ իրանց մոտ ազատության աստիճանը փոքր ցածր է, իրանք շատ վախում են ինտերվյու տալ, որ վաղը չձերբակալեն, տեսակ մի օրինակ ժողովրդավարությունը ստեղ ինչ էֆեկտ տվեց, ու եթե դուք նկատեցիք մամուլում, արտասահմանում մեր դիրքորոշումը, մեր կարծիքը, մեր հասարակության կարծիքը ոչ միայն պաշտոնական, ավելի սպրվեց, չէ՞, նույնը պետք է, օրինակ հասարակ բան, չէ՞, պետք է մրցակցային տնտեսություն սարքես, որ մրցակցություն լինի, որ պետությունը հարստանա, չէ՞, պետությունը ուժեղանա, որ այդ փողը վաղ բյուջե հավաքվի, որ մուծես բանակին, այս բաների մասին էլ նաև պետք է մտածել։ Շնորհակալություն, ցավոք մեր ժամանակը արդեն սպառված է, ես պարզապես հիշեցնեմ, որ մեր հյուրերն են գլոբալիզացիա եւ տարածաշրջանային համագործակցության վերլուծական կենտրոնի ղեկավար քաղաքագետ Ստեփան Գրիգորյանը եւ պատմաբան քաղաքագետ Գագիկ Խանբարյանը։ Հարգելի հերոստատիտողներ, ավարտվեց երկխոսության լսարան հաղորդաշարի հեշթագ անթողարկումը, լավ մնացեք։